Շաբաթվար օրոջալար յուղի մանուկների համար իսկական տոն էր։ Յուղի նարեկ մանկապարտեզում անցկացվում էր համանորյա դիմագահանդես, որտեղ փոքրիկների սպասված հյուրերն էին ծմերպապը և Ձունյանուշը, ովքեր իրենց կախարդական սահնագով եկան երեխաների տոնը հեքիաթային դարձնելու համար։ Դիմակահանդեսը, որ անցկացվեց մանկապարտեզի բակում, ցուրտը նրանց չխանգարեց, որովհետև նրանք իրենց թոթոլ լեզվով արժանավայել ներկայանալ հանդիսատեսին և արժանանալ ձմեր պապի գովասանքին։ Մի փոքրիկները դալիճում բաժեր զաթարել են միսկա դոնաձեր, բազմել են ծառին սիամար ճալյան ծուր պաշորի կոպո պոաճա, կախվել են ծառից կապիկ նուլորը, աղվեզի կողքին չաղլի կաքլորը, շտրիկն է բազմե աչկը կազայն, աղամնին թարել ծառի կատայն, էլուն չուտուսի երեմին շուտ։ Նարեկ մանկավարտեզում այսօր կազմակերպել էի միջոցառում Ամանորի կապակցությամբ։ Ես չեմ սիրում գրգռություններ, դրա համար ինձ մոտ պիտի լինի ամեն ինչ նորովի և յուրովի։ Այսօր այդպիսի մի միջոցառում էի կազմակերպել, հույսով եմ միջոցառումս շատ լավ անցավ։ Իմ փոքրիկները իրենց աչքով տեսան, թե ինչպես է գալիս ծմեր պապիկը իր սահնակով, նրանք շատ ուրախացան։ Նարեկ մանկապարտեզը, ես գիտեմ, դա բոլորի համար երազանք է դարձել, որովհետև այստեղ ամեն անգամ կազմակերպվում է յուրովի և նուրովի միջոցառումներ։ Մաս միս խեզը չիտիչ դեպը ագրաստիս կազմաղացես, սակար պելասատի դեպլը մրավալ ախացես։ Խաղաղ տարի մանդուկներից բեր կուբայ, բեր լես ու շկեր պուժեր շտակ դունից մակուրուս։ Եվ նայալ կուբատ կարոյ։ Սենգի։ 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 Սեն
Մեծ աշխատանք էր տարվել երեխաների հետ, ովքեր ոչ միայն արտասանեցին ու երգեցին, այլ կարողացան գեղեցիկ ու հետաքրքիր պար ներկայացնել իրենց մայրիկներին, որի համար էլ ծնողները հայտնեցին շնորհավորանքի ու շնորհակալական խոսքերը։ Նախ առաջին հերթին շնորհավորում եմ բոլորի գալիք տարին, թող գալիք տարին բոլորին համար նորանոր հաջողությունների, երջանկության տարի լինի։ Երկրորդ հերթին շնորհավորում եմ մեր դաստիարակչուհուն, նրա ջանքերի համար, նրա հետաքրքիր հղացումները մեր երեխաներին պատճառեցին մեծ երջանկություն և նրանք մեր գալիք տարին մեծ դրամատերություններով կդիմավորեն։ Միջոցառումը շատ հետաքրքիր, շատ գեղեցիկ կազմակերպված էր և բոլորս մեծ հետաքրքրությամբ դիտեցինք։ Դե ամեն միջոցառում իր հետաքրքրությունն ունի, ամեն անգամ նոր մտքեր, նոր մտահղացումներ կմտցնեն և ամեն իր հետաքրքրությունն ունի։ Верушки, зайцята, ёлку, зайцы, и пельки, и волки, мишки, леви, пиквины, и два тельда, пати, тельфины, все за веру, верушки, печи, пели, тух, тунушки. Нордари, чан, нордари, короте, лешу, тари, ари, ари, нордари, мэнте, газ, тари, хэс, варта, тэнс, тут, как, грыва, варме, тута. До свидания, милый Дедушка Мороз, ты исполнил, обещай нам столько радости, ты принес. Обещаем, обещаем, что как только потащим, снова в кости, снова в кости, к этой юночке придем. Мы запомни, наш чудесный ходовод, наша песня, наша танцы, наш чудесный Новый год. Նարեկ մանկապարտեզում անցկացվող դիմակահանդես իսկական հեքիաթային էր փոքրիկների համար, քանի որ մանկապարտեզի դաստիարակչուհին ոչինչ չէր խնայել այն ամորանալի դարձնելու համար։ Շնորհում եմ բոլորի նոտային, ցանկանում եմ աշխարհի մանուկներին երջանկություն, առողջություն, գալիքակլորին տարին թող իրականանա բոլորի երազանքները։ Չնավոր ամանոր եմ սուրպ ծնում։ Չեմի գուլիսի վարույ, ռատիկ մա ունտա, աղան զվես, մեզ մի տապատա, սիղ վարույ, մրավա, մրավա, աղան զես։ Անցկացվող միջոցառումից Նայրուհի Չոբանյանը հայտնեց իր շնորհավորանքի խոսքերը։ Միևնույն ժամանակ շնորհակալություն հայտնեց Վրաստանի խորհրդարանի պատգամավոր Հենզել Մկոյանից, որի միջամտությամբ վերանորոգվել է մանկապարտեզի կտուրը և կառուցվել է ցանկապատ։ Պիտի նշեմ, որ 2016 թվականը Նարեկ մանկապարտեզի համար բարեհաջող տարի էր, քանի որ 3 անգամ վերանորոգում ստացած մեր կտուրը վերջապես կտավ իր վերջնական լուծումը։ Ես անձամբ ինքս դիմել եմ Հենզել Մկոյանին, ով իր բարեկութ խղճով վերափոխեց մանկապարտեզի կտուրը և մենք հիմա սարսափից հեռու ենք։ Շնորհակալություն եմ հայտնում նրանից։ Պիտի նշեմ նաև, որ մանկապարտեզը այս 4 տարիների ընթացքում չուներ ցանկապատ, քանի որ ինձ այսօրվա համար շատ պետք էր, ճիշտ է, մեր գանգեպելին խոստացել է, որ գարնանը պիտի ցանկապատի, սակայն, քանի որ այդ գործը շատ էր ձգձվում, ինձ այսօրվա համար շատ էր պետք իմ ցանկապատը, ես իմ ֆինանսներով գնել եմ շինանույթը, իսկ փոքրիկների ծնողները ցանկապատել են մանկապարտեզը։ Շնորհակալություն եմ հայտնում մեր շրջանի ղեկավարությունից, հանձինս Հենզել Մկոյանից, շնորհավորում եմ նրա ամանորը, օգտվելով առիթից նաև շնորհավորում եմ մեր բոլորի ամանորը, մեր
հայության տարբեր անգյուններում գտնվող հայության անվանորը եւ Սուրբ Ծնունդը ցանկանում են, որ նրանք մոռանան ամեն վատ բան, ինչ անցած տարիներին է եղել, եւ այս 17 թվականին թող բոլորի դներում թևակոխի հաջողությունն ու առողջությունը, բոլորը առողջ լինեն, երջանիկ, շնորհավոր անվանոր եւ Սուրբ Ծնունդ։ Հանդիսության ամենասպասված պահը այն էր, երբ փոքրիկների կողմից սիրված ծմեր պատմություն Անուշը երեխաներին նվիրեցին Անուշեղենով լի տոպրակներ։